Եթե ինչ, եթե նավակները տեսել եք, ուրեմն ձուկ կա, բայց իմ կարծիքով շատ քիչ։ Սևանա լճում ձկնորսության արգելքը ամբողջությամբ բացառությամբ ծածանի 2005 թվականից արգելված է, Սիբիի բնակարանաբար իշխանատեսակներին արգելված է։ Ձեր տեսած նավակները ես շատ կուզենայի, որ ձկնորսական չլինեին, խեցգետնի որս լիներ, ծածանի որս լիներ և անպատասխան պայմանագրեր ունենային ազգային պարկետ, որոնց մասին դժբախտաբար մենք տվյալներ ոչ ստանում ենք, ոչ գիտեն, թե քանի կազմակերպություն ունի այսօր պայմանագիր ձկնորսության, ինչ քանակի որս է կատարվում և խեցգետնի և ձկանի։ Եթե այսօր մենք արձանագրում ենք, որ ձկնային պաշարները հագնացող չափերի քչացել են կամ հեկերը, բնականաբար հեկերը բացական ազդեցություն են ունենալու ձկան վերարտադրության համար, բայց հեկերից միանշանակ ամբողջությամբ մեղքը վարձել հեկերի վրա, ինձ թվում է, որ այդպես չի, որտեղ բավական տարածություն կա մինչև հեկերը ձկների բարձրացման, եթե կարողանանք այդքան տարածքների վրա նորմալ պայմաններ ապահովենք, որպեսզի ձկները կարողանան զվադրել, մենք վերարտադրությունը բնական ուղղությամբ կունենանք։ Այլ հարց է, եկեք մեր գետերի վիճակը տեսնենք, մաքրության վիճակը տեսնենք, ամբողջությամբ աղբը լցվում է գետեր, գնում է, եկեք մաքրության հարցը կազմակերպենք, վերջացնենք, եթե դիտական տեսնենք, եթե իրոք մենք ունենք վտար, ունենք վերարտադրության հետ վերադարձի գնացող ձկներ, որոնք գնում են ձվադրման, բազմացման և հեկերը խանգարում են, անշուշտ այդ դեպքում մենք հարցը բարձրացնենք հեկերի պահելու շահագործելու վերաբերյալ, կամ հենց այդ ձվադրման սեզոնին կարելի է և ընդհանրապես արգելել կամ հետագա մանրազական աճի ժամանակահատվածում տարվա որոշակի հատված արգելել հեկերի գործունեությունը։ Ճիշտ ասած, որքանով որ ես ծանոթ եմ այդ ծրագրին, նրանք խոստանում են կատարողները, որ ընդհանրապես խթանիչներ չպետք է օգտագործել այդ բուծարաններում, վտանգավոր նյութեր չպետք է այնտեղ կիրառվեն, և ճիշտ ասած, այդ հարցին շատ ավելի նեղ մասնագիտական հարց կարող են լճաբանները, ջրաբանները, ձկնաբանները տալ, վերջին օրերին նկատել են ջրի բխտորում նեղման պրոցեսներ լորձակալում, ձկնորսների հետ զրույցներում իրենք հայտարարել են, որ շատ մեծ քանակությունների ասել, այս սեզոնին նման բան թերևս, եթե հիշողությունը ինձ չի դավաճանում, ես չէի նկատել, որսացանցերը պատվում են լորձով և ձկնորսությունը դժվարանում է, իսկ եթե լորձակալում է, ուրեմն ինչ-որ պրոցեսներ են տեղ ունենում, որոնք մասին ես անշուշտ կհանձնեմ տեղյակ կպահեմ համապատասխան մարմիններին, ազգային ակադեմիայի գիտությունների, և թերևս ուսումնասիրություններ պետք է կատարվի այս առումով, թե ինչու է բանը։ Իսկ որ ձկնային պաշարներ իրոք համալրվում են, ձեր տեսած ձկնորսական նավակները երևի հետ են ապացուցում, որ իրոք ձկնային պաշարների համալրման ուղղությամբ բավականին կոնկրետ աշխատանքներ կատարվում են։